Fortuna Yetrum, Lerat Vucian Jame, Dugdi to make Moloraka Gelhavor Tovark Mam Studio, Mashatmesarkis Gokoriana Balances. Եվ այսպես այսօր ուսուցիչների մասնագիտական տոնն է, որվա առիթով սիրով շնորհավորում է Fortuna Lorumarz-ային հեռուստաընկերությունը եւ տեղեկացնում, որ Lorumarz պետ Արթուրն Ալբանդյանը այս տարի է լանակնկալ է մատուցել Lorets-ի մի շարք մանկավարժների։ Ինչպիսին էր այս տարվա ուսուցչի օրը, պարզել ու ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Հոկտեմբերի 5-ը որպես ուսուցչի տոն հրճակվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից 1964 թվականին։ 1966 թվականին այդ օրն էր, որ Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ աշխատանքի միջազգային կազմակերպության կողմից հրավիրված համատեղ կոնֆերանսում ընդունվել է ուսուցչի կարգավիճակի հետ կապված ուղեցույց։ Փաստաթուղթ, որն էլ դարձել է ուսուցիչների աշխատանքը կարգավորող առաջին միջազգային փաստաթուղթը։ Պաշտոնական տոնացույցում ամրագրվեց հոկտեմբերի 5-ը։ Տոն, որը հերթական առիթ է արժևորելու այն մարդկանց, ովքեր իրենց անմնացոր նվիրման շնորհիվ դարերի վեր կերտել են մեր պատմությունը, պահպանել ազգ գայնը։ Կյանքում ամենաթանկ հիշողությունները մեր մանկության հիշողություններն են։ Ավելի ճիշտ, հուշն այն ամենի մասին, ինչն արդեն վաղուց անցել է։ Ասում են, երեխան ի սկզբանե մաքուր թուղթ է, եւ այդ թղթի վրա ջնջելի հետք են թողնում ծնողները, հետո թեր եւ ուսուցիչները։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում են Lorets-ի մանկավարժները։ Lorumarz պետ Արթուրն Ալբանդյանի նախաձեռնությամբ տոնական ցերեկույթ էր կազմակերպվել այս հարկի տակ, որտեղ մանկությունից թևառած հուշերն ու անջնջելի հետք թողած մարդկանց ուսուցիչներին են մեծարում, արժևորում նրանց աշխատանքը, նվիրումը, սերն ու տարիների ընթացքում տացած ջերմությունը, նոր սերնդին ավելի գիտակ դարձնելու համար նրանց ամենօրյա աշխատանքը։ Տոնական ցերեկույթն աղոթքով է սկսվում գուգարած թեմի առաջնորդի օրհնությամբ։ Արթուրն Ալբանդյանը խոստովանում է ու անկեղծ անում, որ շատ հաճախ ու հատկապես այսօր առանձնակի ջերմությամբ է հիշում իր ուսուցիչներին ու դպրոցական տարիները։ Պետք է ասեմ, որ չար աշակերտ եմ եղել, բայց սովորելու առումով շատ լավ։ Անկեղծ ասած, երբ որ մարդ հասունանում է, այն ժամանակ է հասկանում, թե իր կյանքում ուսուցիչը ինչ մեծ դեր ու նշանակություն է ունեցել, եւ այն ամենին, ինչ մենք կարողացել ենք հասնել, մենք պարտավոր ենք նաեւ մեր ուսուցիչներին, եթե չլինեին մեր կյանքում նրանք, երևի թե որևէ մեկը չէր իմանա, թե իր կյանքը ինչպես կդասավորվի։ Եվ այս առումով հասուն տարիքում մարդը ավելի ճիշտ գնահատական է տալիս իր մանկավարժին, իր ուսուցչին, ինչպես ես այսօր ուզում եմ իմ խորին շնորհակալությունս հայտնել եւ շնորհավորել իմ բոլոր ուսուցիչներին, ովքեր դպրոցական տարիներին եղել են իմ կողքին եւ փորձել են ամեն ինչ անել, որպեսզի եւ կյանքում լավ մարդ դառնամ, ամենակարևորը։ Ունեցած ավանդի համար մարսպետի շնորհավորագրերին, դրամական պարգևներին ու գեղեցիկ ծաղկեփնջերին արժանացան 3 տասնյակից ավելի մանկավարժ։ 3000-ից ընտրություն անելը ամենադժվարին քայլն է եղել, ասում է Արթուրն Ալբանդյանը, ընդգծում, որ շատ այլ առիթներում մշտապես կարևորվելու է ուսուցչի դերը։ Լեռնապատի միջնակարգ դպրոցի ուսուցչուհի Հերմինե Մատինյանն արդեն 40 տարվա մանկավարժ է։ Ասում է, տարբեր սերունդների մեջ գլխավորը հայեցյության դաստիարակումն է կարևորել։ Պատմություն դասավանդելով սերմանել հայրենասիրություն, գլխավոր կետում պահելով հայի ոգին, կերպարը, պատմության բոլոր էջերում։ Աշխատանքային գործունեության վերջին տարին է, հուզմունքը թաքցնում է ուսուցչուհին ու ընդգծում, առավել կարևորում այն ուշադրությունը, որն այսօր է ստացել, ավելացնում, որ խորթային տարիներին էլ է պարգևների արժանացել, բայց խորթային իշխանության տարիներին ավակ ուսուցչի կոչում եմ ստացել, բայց երևի այն ժամանակ ցենք չհասկացա, թե դա ինչ է, իսկ այս ուշադրությունը նույնիսկ չեմ կարողանում մոտենալ, այնտեղ ուզում եմ լիարժեք ապրեմ, թե մարսեմ, թե ինչ կատարվեցի, անչափ հուզված եմ, հատկապես որ երևի այս տարի արդեն հրաժեշտ կտամ դպրոցին թոշակային տարի պատճառով, բայց միևնույնն է, ես համոզված եմ, որ դպրոցից չեմ կտրվի։ Չէ, առանց դպրոցի դա իմ ամբողջ կյանքն է, իմ ամբողջ ճիշտությունը, իմ ամբողջ այն մինչև արյան ամենա վերջին գաթիլը ներծծված է դպրոցային մեջ։ Դպրոցական հիշողությունների ու բազմաթիվ շնորհավորանքների կողքին մարզային իշխանության ղեկավարը խոսում է նաև խնդիրներից ու վստահեցնում, որ դրանք անտեսված չեն ու քայլեր են արվում ուսուցչի դեր ավելի մեծացնելու, աշխատանքը կարևորելու ու կրթական ոլորտի խնդիրները օր առաջ լուծելու համար։ Այնինչ որ մենք ուզում ենք կրթական ոլորտում փոխել, ավելի ժամանակակից եւ միջազգային դարձնել, ինձ թվում է մեր
ներկա ուսուցիչների միջոցով այդ ամենին մենք կարող ենք անպայման հասնել։ Մարզում մենք մի քանի կարևոր խնդիրներ ունենք, որից ամենակարևորը ես կառանձնացնեի գյուղական համայնքներում մասնագետների պակասը։ Մենք վերջին տարիներին փորձում ենք տարբեր ծրագրերով համալրել մանկավարժներին, սակայն մինչ օրս ամբողջությամբ այդ բացը չենք կարողանում լրացնել, բայց վստահ եմ, որ առաջիկա տարիներին մենք անպայման կանդրադառնանք նաև այդ կարևորագույն հարցերին։ Ծաղիկներով ու ժպիտներով, գոհունակությամբ ու հուզմունքը մի կերպ թաքցնող ուսուցիչների հետ մարզի ղեկավարը բաժակ է բարձրացնում, դարձյալ շնորհավորում և ուսուցիչների կողմից հաճախ հնչող բարի երթը նրանց մաղթում։ Ամեն օրվա ավետմամբ։ Բոլորի անունից շնորհակալություն եմ հայտնում, որ մեզ ուշադրություն են դարձրել, չէ՞ որ ուսուցիչները դպրոցը Հայաստանի և հայոց լեզվի հիմքն է։ Շատ արժևորված։ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոնորակ։ Ամենակարևոր երևույթը դպրոցում, ամենաուսուցանող առարկան, ամենալավ կենդանի օրինակը, այս ամենն ամբողջանում է ուսուցիչների մեջ, և իրոք կյանքի դասեր առնում ենք հենց նրանցից, և երբեմն նրանց տված խորհուրդները դառնում են իրական ուղենիշ։ Ուսուցչի մասնագիտական տոնի կապակցության որվա հերոսները հրավիրվել էին Վանաձորի քաղաքապետարան։ Համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանը նախ իր և Վանաձորի ավականու անդամների անունից շնորհավորեց ներկաներին, ապա հնչեցրեց գնահատանքի ու երախտագիտության խոսքեր։ Ուսուցչի առաքելությունը որքան բարդ, նույնքան և կարևոր ու պատասխանատու է, քանի որ հենց ուսուցչին է վստահված սերունդների դաստիարակության գործը, նրանց ազգային ու համամարտկային արժեքների ձևավորումը։ Մեր և կրթական և մարտկային նկարագրի համար պարտական ենք մեր կյանքի ուսուցիչներին, իր խոսքում նշեց Մամիկոն Ասլանյանը։ Մեր ուսուցիչներն են մեզ, բացի են գենետիկա, որ ծնողներից սերնդեսերը չգիտեմ ինչ, մեզ ընդհանուր և կրթական, և ընդհանրապես մարդկային նկարագրի ու կայացման համար մենք բոլորս պարտական ենք մեր կյանքի ուսուցիչներին։ Քաղաքի դպրոցների շուրջ 3 տասնյակ ուսուցիչներ արժանացան նաև համայնքապետարանի շնորհակալագրերին և ծաղիկների։ Քաղաքում ավանդույթ է դարձել ցանկացած ուսուցչի օր արժևորել, մեծ տեղ է տրվում ուսուցչին, անցած տարի էլի շատ գեղեցիկ ձևով ուսուցիչներին բարգեւատրեցին և շնորհավորեցին։ Ուսուցիչը իսկապես, ինչպես պարոն քաղաքապետը նույնիսկ նշեց, դա կոչում է, դա առաքելությունը, և գեղեցիկ է, երբ գնահատվում են, երբ արժևորվում են, երբ իրենց տեղը ունեն կյանքում, և ինչու՞ չէ, միշտ ասում են ամենա գեղեցիկ տերմինը դա, այսօր ուսուցիչ բառն է, որը շատ մեծ բովանդակություն ունի։ Գրեթե 36 տարի մանկավարժությամբ եմ զբաղվում, և դա իմ սիրած գործն է, ես համարում եմ դա առաքելություն, և գոհ եմ իմ աշխատանքից էլ, ընդհանուր վերաբերմունքից էլ։ Սխալ է, որ ասում են ուսուցչի աշխատանքը շնորհակալ է, մեկ է գնահատվում է, եթե այսօր մենք ունենք քաղաքապետ, այդ նույն ուսուցչի վաստակն է, եթե մենք ունենք ավականը, եթե մենք ունենք պատգամավորներ, նախագահ ուսուցիչների վաստակն է դա, որ նրանք այդպիսին են դարձել։ Ուղղակի կամարդ վերցնում է, կամարդ չվերցնում է։ Շնորհակալ եմ գնահատանքի համար, շնորհակալությունս եմ հայտնում միջոցառման կազմակերպիչներին, իմ կոլեկտիվի անդամներին, և ուզում եմ շնորհավորեմ հայոց բնաշխարի դպրության լուսավոր և անգնահատելի գործի նվիրալների մասնագիտական տոնը, ովքեր մեծ առաքելություն են իրականացնում մատաղ սերնդի դաստիարակության և կրթելու համար։ Շնորհակալություն։
Երկարամյա աշխատանքային փորձ ունեմ եւ միշտ շոյված եմ եղել, միշտ մեծարված եմ եղել իմ աշակերտների եւ ծնողների կողմից, իսկ այսօր ուսուցչին գնահատողը դա աշակերտն է եւ ծնողը։ Եվ այսօր շատ ուրախ տրամադրության մեջ եմ, որովհետեւ քաղաքապետը այսօր մեզ գեղեցիկ խոսքերով, ձեր գեղեցիկ ծաղկեփնջերով շոյեց եւ այսօր մեզ զգում ենք իսկապես լիարժեք ուսուցիչ։ Պահպանելով մանկավարժական բարի ավանդույթները, պատրաստ լինել նոր սերնդի կրթական պահանջներին ու ժամանակի մարտահրավերներին, մատուցել արդիական ու մրցունակ գիտելիքներ, առաքելությունը շարունակվում է։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Blitz News Մոլորակի լրագրողական թիմից։ Նիգերիայի հյուսիսարևմտյան հատվածում լաստանավ է շրջվել, ինչի հետևանքով 22 մարդ է զոհվել։ Լաստանավում 60 ուղևոր է եղել, ողջ մնացածներից մի քանիսը հայտնել են, որ լաստանավը բախվել է գերանին։ ԱՄՆ-ն որոշել է Կուբացի 15 դիվանագետի արտաքսել, հայտարարելով, որ Կուբայի իշխանությունները չեն կարողացել ապահովել ամերիկյան դեսպանատան աշխատակիցների ազդեցությունը։ Ժնևում ընթանում է ՄԱԿ-ի փախստականների հարցերով հանձնակատարի ծրագրի գործադիր կոմիտեի 68-րդ նստաշրջանը, որի ժամանակ Հայաստանի փոխարտ գործնախարարը ՄԱԿ-ի ուշադրությունն է հրավիրել Ադրբեջանից գաղթած հայ փախստականների խնդրին։ Ճապոնիայի երկնքում հայտնվել է անսովոր ամպոցի ձևով, այնուհետև այն բարձրացել է վեր և անհետացել տեսադաշտ։ Համացանցում հայտնվել է Վուդի Ալենի նոր գլուխգործոցի հրաշքների անի ֆիլմի թիզերը։ Կուլտային ռեժիսորի նոր ֆիլմի գլխավոր դերերում նկարահանվել են Ջասթին Թիմբերլեյքը, Քեյթ Ուինսլետը, Ջունո Թեմպլին ու Ջեյմս Բելուշին։ Ֆիլմի պրեմիերան կկայանա արդեն հոկտեմբերի 14-ին Նյու Յորքի կինոփառատոնի շրջանակում։ Հոկտեմբերի 7-ին Վանաձոր քաղաքը հերթական անգամ կնշի քաղաքի օրը, Բարեկամության քաղաք Վանաձոր խորագիրը գրող միջոցառումները կմեկնարկեն 12:00-ին քաղաքապետանում, որից հետո միասնական աղոթք կբարձրացվի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում, կլինի Բարեկամության երթ Տիգրան Մեծ Պողոտայով դեպի հրապարակ, որտեղ և կմեկնարկի պաշտոնական արարողությունը, որը կամփոփի համերգային ծրագրով և հրավառությամբ։ Մադրիդի Ատլետիկոյի կիսապաշտպան Սաուլ Նիգեսը կարծում է, որ Բարսելոնայի դեմ պայքարելն անհնար է, եթե կատալոնական թիմի հարձակվող Լիոնել Մեսին հաղթանակի է տրամադրված։ Պրիմերայի 7 տուրի արդյունքներով Ատլետիկո մաստակել է 15 միավոր և զբաղեցնում է մրցաշարային աղյուսակի 4 հորիզոնականը։ Հերասաները Ալիսիա Վիկանդերի և Մայքլ Ֆասբենդերի գալիք հարսանիքի մասին առաջին անգամ հաղորդվել է այս ամառ։ Արարողության մանրամասները զույգը գաղտնի է պահում և չի մեկնաբանում լրատվամիջոցների հայտարարությունները։ Զույգի մտերիմների խոսքով Ալիսիան և Մայքլը պատրաստվում են իրենց հարաբերություններն օրինականացնել այս ամիս։ Տոնակատարության ձևաչափի մասին ոչինչ չգիտեն անգամ հյուրերը։ Նորմա Սպետանից տեղեկացնում են, որ այս տարի Բերքի տոն ամենամյա փառատոնը կանցկացվի Մարս կենտրոնում, Վանաձորի հայքի հրապարակում Վաղարապտից կմեկնարկի գյուղատնտեսական փառատոնը, որի ընթացքում համայնքները տաղավարներում կներկայացնեն իրենց բնակավայրին հատուկ գյուղմթերքն ու կոլորիտը։ 35-ամյա Սաթի Կազանովան ամուսնացել է իր զուգընկերոջ իտալացի լուսանկարիչ Ստեֆանո Տիոցոյի հետ։ Զույգն արդեն օրինականացրել է հարաբերությունները, իսկ շքեղ հարսանիքը տեղի կունենա հոկտեմբերի 12-ին Իտալիայում։ Տոնակատարության ժամանակ երգչուհին մտադիր է 4 գեստ փոխել։ Բավարիայի նախկին գլխավոր մարզիչ Յուփ Հայնկեսը մոտ է ակում վերադառնալու, 72-ամյա մասնագետը կարող է գլխավորել թիմը և այն ղեկավարել մինչև ընթացիկ մրցաշրջանի ավարտը։ Մարս կենտրոնում կայացել է Վանաձորի քաղաքապետի գավաթ ամենամյա ֆուտբոլի առաջնությունը, որին մասնակցում էին քաղաքի տարբեր կազմակերպությունների թիմեր։ Համար պայքարի արդյունքում մրցաշարի հաղթող դարձավ Գազպրոմ Արմենիա թիմը։ Հայտնի է դարձել, թե ով է լինելու Անջելինա Ջոլիի մասնակցությամբ Մալիֆիսենտա ֆիլմի երկրորդ մասի ռեժիսորը։ Պարզվում է, որ ֆիլմի շարունակության ռեժիսորը Յոահիմ Ռոնինգն է լինելու։ Ֆիլմը, որի գլխավոր հերոսուհու դերը կատարելու է Անջելինա Ջոլին, սկսելու են նկարահանել 2018-ի սկզբին։ Չինական Շանհայ ՍԻՊԳ-ում հանդես եկող բրազիլացի կիսապաշտպան Օսկարը հույս ունի վերադառնալ Եվրոպա։ Հնարավոր է, որ 2-3 տարուց վերադառնան Պրեմիեր լիգա, նախընտրելի է, որ այդ ակումբը լինի Չելսին, ասել է կիսապաշտպանը։ Օձունի եկեղեցու որմնակամարների պաշտպանության խնդիրն առաջնային է, անձրևաջրերի հետևանքով դրանք խոնաբանում և փտում են, կալկալելով և թուլացնելով անգամ եկեղեցու հիմքերը։ Որմնանկարների և որմնակամարների փրկությունը սրահների ամբողջական ծածկապատման մեջ է։
Իտալացի մարզիչ Արիգո Սակին քննադատել է Մյունխենի Բավարիայի ղեկավարությանը թիմի գլխավոր մարզչի պաշտոնից Կարլո Անչելոտիին հերացնելու համար։ Անչելոտին Բավարիայում աշխատում էր 2016 թվականի ամռանից։ Նոյեմբերի 5-ին կմեկնարկի համայնքների խոշորացման 3-րդ փուլը, որի ընթացքում Լոռու մարզից ընդգրկված 90 համայնք կխոշորացվի 10 համայնքի կազմում։ Բացի խոշորացվող համայնքներից անցկացվելու են համայնքի ղեկավարի արտահերտ ընտրություններ Շիրակամուտ համայնքում և հերթական ղեկավարի ընտրություններ Մարգահովիտ համայնքում։ Բեյրութում մեկնարկել է 9-րդ Բեյրութ Օփենը, որին մասնակցում է 12 երկրի 104 շախմատիստ։ Նրանց թվում է նաև գրոսմայստեր Տիգրան Քոթանջյանն ու Հայաստանի կանանց չեմպիոն Մարիա Գևորքյանը։ 9 տուրից 5-ն արդեն կայացել է, ինչի արդյունքում Տիգրանը 3.5 միավորով 12-րդ տեղում է, Մարիան 3 միավորով 26-րդ։ Իրաքյան զորքերը գրավել են Հավիճան։ Զինվորականների խոսքով գործողության ընթացքում տուժել է Իսլամական պետության 196 զինյակ և ազատագրվել է մերձակա 98 ջուր։ Շվեդիայի դատարանը թույլատրել է երկրում մնալ 106-ամյա գաղթականի, հաշվի առնելով նրա պատկառելի տարիքը։ Թերանի ազգային թանգարանում ցուցադրության կհանվեն Հայաստանից բերված պատմական նմուշներ, ստեղծված մեր թվարկությունից առաջ 4-րդ հազարամյակում։ Ցուցահանդեսը կազմակերպվելու է Իրանի ազգային թանգարանի հիմնադրման 80-ամյակի կապակցությամբ։ Ռուսաստանի և Սաուդյան Արաբիայի երկկողմ հարաբերությունների պատմության մեջ առաջին անգամ Մոսկվայի ժամանել Սաուդյան Արաբիայի թագավորը։ Արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Սաուդյան թագավորի այցը որակել է իսկապես դարի իրադարձություն։ ԱՄՆ-ի առաջին տիկինը առաջարկել է ինֆորմատիկան ուսուցանել մանկապարտեզում, գործնեության գրեթե բոլոր ոլորտներում օգտագործվում են տարատեսակ բարձր տեխնոլոգիաներ, ահա թե ինչու այդ ոլորտում կրթություն ու քաղաքացիներին պետք է տրամադրվի վախասակից։ Գիտնականները հայտնել են, որ ԱՄՆ-ի տարածքում գտնվող Yellowstone-յան գետհրաբուխն արթնացել է, հրաբուխի տարածքում վերջին շրջանում բարձրանում է հողը, վարարում են գետերն ու արտագաղթում են տափացելերը։ Դիարբեքիրի Սուրբ Կիրակոս եկեղեցու ավերումից ու պղծումից հետո հայերն առաջին անգամ կարողացել են ներս մտնել ու աղոտ քանել։ Այս տարի աղթամար կղզի այցելել 109,000 զբոսաշրջիկ, նախորդ տարվա համեմատ աճելով 25.5%-ով։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայից, որտեղ ճանապարհել են շրջանավարտներին և տեղեկացրել, որ կրթօջախը պատրաստ է ընդունել նոր շրջան, նոր ուսանողների, տալ որակյալ կրթություն և ամենակարևորը մրցունակ լինելու հնարավորություն։ Վաչե Մատինյանն է ծանոթացել կառույցի պայմաններին։ Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայի Վանաձորի մասնաճյուղի տնօրենը հրաժեշտ է տալիս 2016-17 ուստարվա շրջանավարտներին։ Տնօրենի խոսքով շրջանավարտները թևակոխում են կյանքի նոր փուլ, որտեղ գնահատվում է կրթությունը։ Հրաժեշտի խոսքերին փոխարինեցին ուսանողների շնորհակալանքի խոսքերն ու երախտագիտությունը։ Վերջիններս 4 տարի սովորելով Բուհում ստացել են մասնագիտական մեծ հմտություններ, ձեռք են բերել լավ ընկերներ և ունեն մեծ հնարավորություն ու պոտենցիալ հասնելու իրենց երազանքներին։ Ուզում եմ մաղթեմ, որպեսզի յուրաքանչյուր օր ինչ-որ մի բան անեք, անեք այն, ինչից վախենում եք, մի վատնեք ձեր թանկագին ժամանակը և ձեր գիտելիքներով բարձր պահեք, թե ձեր և թե Բուհի պատիվը, ձեզ նորանոր հաջողություններ։ Ցանկանում եմ, որպեսզի սա ձեր ամենահնվածավոր նվաճումը լինի կյանքում, թող այստեղ ստացած ձեր գիտելիքները, հմտությունները դառնան այն հիմքը, որը հետագայում ձեզ կհասցնի բարձունքներ, և ամենակարևորը նաև ցանկանում եմ, ինչ բարձունքներ եք կյանքում հասնեք, ձեր մարդ տեսակը երբեք չկորցնեք և մարդկային հասկանիշները միշտ ձեզ համար ամենաառաջնայինը լինեք կյանքում։ Դարեր շարունակ մեր ուսումնատեր նախնիները բարձրագույն կրթություն ստանալու համար հասել են աշխարհի ծայրերը և բազմապիսի զրկանքներ կրելով սովորել են հայրենի տանկարոտը սրտերում անթեղած։ Այժմ ժամանակները փոխվել են։ Մեր երեխաները հնարավորություն ունեն ստանալ բարձրագույն կրթություն եվրոպական չափորոշիչներին համապատասխան, դառնալ որակյալ և պահանջված մասնագետ։ Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիան հիմնադրվել է 2001 թվականին Հայաստանի կառավարության որոշմամբ։ Վանաձորի մասնաճյուղը իր դռները բացեց 2008 թվականին, 2 տարի անց ստացավ պետական որակավորում։ Ինչպես ակադեմիան, այնպես էլ Վանաձորի մասնաճյուղը իր գործունեությամբ նպատակ ունի
կրթական ծրագրով բարելավելու 21-րդ դարի գիտատեխնիկական զարգացման առաջադրած հրատապահանջները, տարածաշրջանում ստեղծելու ժամանակին համահունչ մասնագիտությունների արհեստավարժ մասնագետների պատրաստման ինքնատիպ կենտրոն։ Ակադեմիայի կրթական ծրագրերը մշակվել են միջազգային չափորոշիչների հիմքերով, Հայաստանի կրթության և գիտության նախարարության և միջազգային հեղինակություն ունեցող մի շարք ուսումնական հաստատությունների փորձագետների անմիջական մասնակցությամբ։ Կրթական ծրագրերը իրականացվում են հայկական և եվրոպական կրթական ծրագրերի զուգակցմամբ։ Այս կրթական ծրագրերը սկզբում մշակվել են Բեռլինի տեխնիկական համալսարանում, հետո համալրվել են Մարսելի փորձառու մասնագետների կոնսորցիումի կողմից։ Այս բոլորը հիմնված է Պոլոնիայում ընդունված համաեվրոպական բարձրագույն կրթության նոր համակարգի չափորոշիչների հիման վրա։ Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայի վանաձորի մասնաճյուղը իր կրթական ծրագրերն իրականացնում է բակալավրիատի և մագիստրատուրայի կրթական ծրագրերով առկա և հեռակա ուսուցմամբ։ Այստեղ ուսուցանվում են տեղեկատվական տեխնոլոգիաներ, ինֆորմատիկա և կիրառական մաթեմատիկա, զբոսաշրջություն, իրավագիտություն, միջազգային հարաբերություններ, տնտեսագիտություն, կառավարում, ֆինանսներ, հոգեբանություն և կենսագործունեության անվտանգություն։ Ուսման ավարտին շրջանավարտներին տրվում են ավարտական վկայականներ, որոնք իրավազոր են Հայաստանում և Եվրոպական մի շարք երկրներում։ Մեր ուսանողները հնարավորություն ունեն իրենց ուսումը շարունակել արտերկրում։ Այստեղ աշխատում եմ բարձր որակավորում ունեցող դասախոսական կազմն և դա ինձ մեծ ուրախություն պատճառեց և որովհետև կարող էի ստանալ իմ բոլոր հարցերի պատասխանները կապված թե մասնագիտության հետ և թե ընդհանրապես այն հարցերը, որոնք ինձ հետաքրքրում են։ Եվրոպական ակադեմիան մեզ տալիս է հնարավորություն արտերկրում ուսումը շարունակելու, ինչպես նաև լեզուներին լավ տիրապետելու։ Շուրջ 10 տարվա ընթացքում Ակադեմիայի վանաձորի մասնաճյուղը ունեցել է հարյուրավոր շրջանավարտներ, ովքեր իրենց գիտելիքներով ու հմտություններով բարձր են պահել հարազատ կրթօջախի պատիվը։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները վարկյաններ անց են Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն, շարունակեք դիտել Ֆորտունա։Եղանակի տեսության աճակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի վանաձորի մասնաճյուղը, Էվատեն ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Ահա վերջապես եկավ երկար սպասված ոսկե և տակաշունը։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 6-ից 10-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը 6-ից 9 կբարձրանա 6-ից 8, իսկ ահա Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում 8-ից 10 աստիճանով։ Այժմ եղանակը Լոռու մարզում ըստ քաղաքների Տաշիրում կգրանցվի 1-ից մինչև 14 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում կդիտվի բարձկա արևային եղանակ, միայն ուշ երեկոյան երկնքում կհայտնվեն ամպեր։ Ալավերդիում սպասվում է գիշերը 6, ցերեկը 15 աստիճան տաքություն։ Առավոտյան արևի հետ մեկտեղ երկնքում կհայտնվեն ամպեր, բայց ոչ երկար ժամանակով։ Կեսօրից հետո արդեն եղանակը կլինի բարձկա։ Սպիտակում կանխատեսվում է 1-ից մինչև 19 աստիճան տաքություն և իհարկե բացարձակ արևային օր։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 1, ցերեկը 14 աստիճան։ Սկսած վաղ առավոտից մինչ երեկո արևը միայնակ կշողա երկնակամարում։ Միայն ուշ երեկոյան կդիտվի թեթև ամպամածություն։ Վանաձորում կգրանցվի մարզում ամենաբարձր 2-ից մինչև 20 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում կզգացվի արևի բացարձակ իշխանությունը։ Երևանում կանխատեսվում է գիշերը 4, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Եվ իհարկե, եթե Լոռու մարզում արևային եղանակ է, ապա մայրաքաղաքում միանշանակ օրը արևային է։ Կարելի է կարծել, թե բնության ուժերը, որ մոլեգնում են ժամանակ առ ժամանակ, անկանխատեսելի են։ Սակայն ճապոնացի գիտնականները եկել են այն եզրակացությանը, որ ամենահզոր երկրաշարժերը տեղի են ունենում լիալուսնի և նորալուսնի ժամանակ։ Արևի և լուսնի գրավիտացիոն ձգողությունը միանշանակ կարող է ազդել երկրի տեկտոնական շերտերի վրա։ Լիալուսնի ժամանակ, երբ լուսինը հայտնվում է երկրակնդի արևին հակառակ կողմում, դիտվում են ամենաուժեղ մակընթացությունները։ Նույնն էլ տեղի է ունենում նորալուսնի ժամանակ, երբ լուսինը հայտնվում է երկրագնդի արևի հետ նույն կողմում։ Երկու դեպքում էլ արևի գրավիտացիոն ուժը գումարվում է լուսնինին, ինչն էլ մեծ ազդեցություն է ունենում օվկիանոսների, ինչպես արդեն նշում են գիտնականները, նաև տեկտոնական շերտերի վրա, առաջացնելով տեղաշարժեր։ Այսօր այսքանը եղանակային տեսությունից, ցտեսություն։